իհարկե խուճապը եւ վախը դրանք ոչ մի լավ բանի չեն հանգեցնում։ Ուղղակի ինչպես մնացած բոլոր հարցերում, կյանքի բոլոր ասպարեզներում, ես կարծում եմ, որ այս հարցում նույնպես լավագույն մոտեցումը իրատեսականն է։ Այսինքն մենք պետք է իրատեսորեն տեսնենք, հասկանանք, ինչ ուրեմն իրավիճակում ենք ապրում, ինչ կանխատեսումներ ունենալ, որոնք են սպառնալիքները, որոնք են, ասենք, մեր ուժեղ կողմերը, ահա այս ամեն ինչի մասին ուղղակի իրատեսական պատկերացում պետք է ունենալ։ Գաղտնիք չէ, որ մենք պատերազմի ուղղակի շատ յուրահատուկ մի փուլում ենք գտնվում, հա, հրադադարի փուլը, եթե ես չեմ սխալվում, ռազմական տեսակետից էլ այդպես է, պատերազմի փուլ է, մենք հրադադարի մեջ ենք, այսինքն եթե մենք պատերազմի տրամաբանության մեջ ենք, ուրեմն տրամաբանորեն պետք է սպասել բռնկումների, թե դրանք որ պահին կլինեն, ինչպիսին կլինեն եւ այլն, սա արդեն հարցի մյուս կողմն է։ Ես փորձեմ հոգեբանականի ընկալումների տեսակետից մոտենալ։ Գիտեք, անցյալ տարին ապրիլը մեզ համար շատ կարևոր դասեր քաղելու տեղիք տվեց։ Մենք անցյալ տարի էլ գիտեինք, որ էլի նույն պայմաններում ենք ապրում, էլի մենք սպասում ենք, որ ինչ-որ մի պահի կարող է սրացում լինել, եւ դա եղավ։ Հիմա վախի մթնոլորտը, հա, սպասել, տագնապահալույց ինչ-որ մթնոլորտ ստեղծել, ընդ որում լրատվամիջոցների պատասխանատվությունը այդ հարցում շատ կարևոր է, առաջնային նշանակություն ունի, վախի մթնոլորտը, ավելորդ տագնապ, ուրեմն ներարկելու հասարակության մեջ, այդտեղ մենք հոգեբանորեն ուղղակի թուլանում ենք, եւ մենք գիտենք, որ այսօրվա պատերազմները, մանավանդ ներկայիս ժամանակակից պատերազմները, միայն մարտի դաշտում չէ, որ տեղի են ունենում, այլև տեղի են ունենում տեղեկատվական եւ հոգեբանական մակարդակում, այսպես ասեմ, երևի, հա, գուցե այսպես շատ սուր հնչի, կհաղթիննա, ով հոգեբանորեն ավելի կայուն է։ Իսկ վախն ու տագնապը չի կա, ուղղակի թուլացնում է, հա, եւ մարդուն, եւ խմբերը, եւ ազգերը։ Ապրիլը մեզ ինձ ցույց տվեց, ապրիլը իհարկե տարբեր գնահատականներ կան, բայց անձամբ եթե նայում ենք հոգեբանական տեսակետից, գիտեք, էլի մարդիկ այսպես ամեն օր չէ, որ խոսում էին հայրենիքի մասին, թե ով ինչքանով է պատրաստ հայրենիք պաշտպանել, հա, վտանգի պահին ամեն մեկը ինչպես իրեն կպահի, բայց երբ մենք կանգնեցինք այդ հարցի առաջ, ես էլ ձեզ հետ միասին, բոլորս տեսանք, թե ինչ տրամադրություններ են առաջանում մեզանում, ես բուհում եմ աշխատում, եւ նույնիսկ աղջիկները, տղաները, այսպես մի տեսակ ստարտային վիճակի մեջ էին, ուզում էին ուղղակի այսպես սլանալ դեպի սահման։ Այսինքն մեր ժողովուրդը ինչքան էլ որ ամենատարբեր խնդիրների մեջ այսպես խորասուզված է, չգիտեմ, խնդիրներ, կենցաղային հոգսեր եւ այլն եւ այլն, այդ վտանգի զգացողությունը միանգամից համախմբում է։ Ես միանգամից ասեմ, որ սա միայն մեզ չէ, որ բնութագրական է, ընդհանրապես սոցիալական հոգեբանության մեջ դա ընդունված, հետազոտված երևույթ է, արտաքին վտանգի առկայությունը հավաքում է, համախմբում է խումբը, եւ մենք չենք կարող այստեղ ուրեմն օրինաչափությունից դուրս լինել, բայց եթե մենք նայում ենք մեր պատմական անցած ճանապարհը, մենք տեսնում ենք, որ այս երևույթը մի տեսակ հայերի շատ բնորոշ է, շատ բնորոշ է, այստեղ եւ դրական գնահատական դրան կարելի տալ, բայց նաեւ ոչ այնքան, ինչու, որովհետև հավաքված պետք է լինել միշտ, այդ վտանգի զգացողությունը, որոշակի առողջ, ոչ խուճապային մակարդակում, իրատեսորեն, մենք պիտի դա գիտակցենք եւ հասկանանք, գիտեք, լրիվ նստել Երևանում այսպես հանգիստ սրճարաններում տանը եւ մտածել, որ ամեն ինչ կարգին է, որ վտանգ չի սպառնում, մենք ուղղակի այսպես սեպ ենք խրում մեր հասարակության երկու մասերի, ասենք բանակի կամ այն ընտանիքների, ովքեր բանակում երիտասարդներ ունեն, հարազատներ ունեն, և նրանց միջև, ովքեր հանգիստ իրենց համար ապրում են, կարծես թե որևէ առնչություն չունեն, այստեղ մենք պիտի հասկանանք, որ բոլորս նույնն ենք, բոլորս նույնն ենք, և այո, կա թշնամու վտանգը, բայց նաև մենք պիտի հասկանանք, որ կյանքը ցույց է տվել, մեր արցախյան առաջին պատերազմը, նույն ապրիլը ցույց է տվել, որ մենք նաև ուժեղ ենք, գիտեք, այդպես չէ, որ Ալիևի ամբողջ ուրեմն նպատակները ապրիլին անցյալ տարվա այն էր, ինչ տեղի ունեցավ,
մերոնք տեսած ինչպես հավաքվեցին, հա, այն չգիտեմ պատանին զինվորը, որը մեր կողքին, այսպես ասենք, ինքը մենք հանդիպել ենք եւ այլն չենք էլ պատկերացնում, որ ինքը կարող է գնալ դեպի հերոսացում, գնաց դեպի այդ հերոսացումը։ Մենք շատ ծանր կորուստ ունեցանք, մենք տնքում ենք մինչև հիմա այդ կորուստից հավից, բայց բոլոր դեպքերում մենք տեսնում ենք, թե ոնց մենք հավաքվում ենք, երբ հայրենիքը վտանգված է, այնպես որ այդ երկու զգացողությունը ռեալիստական տագնապի զգացողությունը, ես նույնիսկ եմ կրկնում, իրատեսական, որ մենք պիտի հասկանանք, ինչ աշխարհում ենք ապրում, ինչի սպասենք, եւ ուժեղ լինելու մեր բանակի նկատմամբ այդ վստահությունը ունենալու տրամադրությունը շատ կարևոր եմ համարում այսօր, եւ բացարձակապես անընդունելի է ավելորդ նվնվոցներ, ավելորդ տագնապներ, չստուգված տեղեկություններ տարածելը, որ այս նուրբ իրավիճակում կարող է ուղղակի խոցելի դարձնել մեզ հոգեբանորեն։